Այնպես չի, ես չգիտեմ, ես իմ ինչ սադրիչ կամ ասենց ես իմ ինչ միջոցների եմ գնում, ուղղակի աս ամենին հնչեղություն եմ տալի, որ հույս ունենանք, որ գոնե ամոթի զգացողություն կունենան, գոնե այս նախընտրական շեմին, հա, ընտրություններին, որ ինչ որ իրավական ընթացք պատշաճ ընթացքի տան, որովհետև այս ամեն ինչը ակնհայտ ծածկադմփոց է, ժողովուրդ, անկեղծ էլի։ Եթե մարդը կա, դեմքը կա, այդ մարդը անձը հայտնի է, ոստիկանությունը քեզ ասում է, ախպեր, այս մարդն է եղել, ասում ես հա, բայց գործի նյութերում իրանք դառնում են անհայտ անձիկ։ Տեսանյութ եմ տվել, տեսանյութը գործերի նյութերին չեն կցում, ասում են չկա։ Ոնց ա ելնում տեն ժողովուրդ։ Մեկ էլ հա, ի դեպ, դատախազությունը նամակ եմ որ ստանում, այդ նամակն էլ պատռված եմ ստանում։ Այսինքն դատախազությունից որ դուրս է եկել, արդեն ճղել, պատռել, կարդացել, նոր են ուղարկել։ Այդ վիդեոն հենց վիդեո եմ նկարել փոստում, հայ փոստում նկարել եմ, ոնց եմ ստանում, ճղած, պատռած նամակ եմ ստանում։ Այսինքն հասկանում եք, այս ինչ խայտառակություն, ինչ հետո էլ ասում են ժողովրդավարություն, օրենքի երկիր։ Ներքին գործերի նախարարությունը որևէ կերպ արձագանքել է, թեկուզ նախարարի հետ փորձել եք հանդիպել։ Ներքին գործերինը չէ, դատախազությունը դիմել, որովհետև քանի որ անմիջապես հենց գործը հենց դատախազության տիրույթում է, իրանք են հսկողը, դե ոստիկանությունը որ տեղյակ է, դատախազությունը տեղյակ է, սենց ասած այլ կառույցներին դիմելու այդ թվում մարդու իրավունքների պաշտպանին իմաստ չեմ տեսնում, որովհետև ըստ էության մենք ակնհայտ է տեսնում ենք, որ ավելի ընթացքի պատշաճ չի տրվում։